Միացյալ Նահանգներն ու Հարավային Կորեան հայտարարել են եկող ամիս լայնածավալ համատեղ զորավարժություններ անցկացնելու մասին Հյուսիսային Կորեայի կողմից միջուկային փորձարկումներ իրագործվելուց ընդամենը մի քանի շաբաթ հետո։ Միաժամանակ Սեուլում ցուցարարները այրել են Հյուսիսային Կորեայի նախագահ Կիմ Ջոն Ունի նկարները, բողոքելով նրա միջուկային ծրագրերի դեմ։ ՄԱԿ-ին ներկա պատժամիջոցները արգելում են միջուկային կամ հրթիռային փորձարկումների իրագործում Հյուսիսային Կորեայում։ Միացյալ Նահանգները հայտարարել է հակերների և կիբերային լրտեսների աճող սպառնալիքի դեմ պայքարելու նպատակ հետապնդող նոր ռազմավարության մասին։ Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Էրիկ Հոլդերն ասել է, որ արդարադատության նախարարությունը բազմաթիվ պետական գործակալությունների հետ է համագործակցում դատական կարգով հետապնդելու համար նրանց, ովքեր զբաղվում են կիբերային գողությամբ և լրտեսությամբ։ Այս հայտարարությունը հետևում է կիբերային անվտանգության ամերիկյան մի ընկերության կողմից հրապարակված զեկույցին, որի համաձայն մի խումբ իրագործել է գրեթե 150 հարձակում 2006 թվականից ի վեր։ Ձմեռային փոթորիկները Միացյալ Նահանգների 20 նահանգներում առաջ են բերել անբարենպաստ պայմաններ։ Կալիֆոռնիայում սկսված փոթորիկները տարածվել են դեպի արևելք, պատճառելով ձնաբուք և առաջ բերել երթևեկի վտանգավոր պայմաններ։ Հարյուրավոր չվերթներ չեղյալ են հայտարարվել Կոլորադո նահանգում, իսկ Արիզոնայի Ֆինիքս քաղաքի անապատային շրջանները վերջին 15 տարվա մեջ առաջին անգամը լինելով ծածկվել են ձյան բարակ շերտով։ Մինչ շատերը զբաղված են ձյունակույտերը մաքրելու աշխատանքներով, միլիոնավոր այլոք նախապատրաստվում են նոր ձնաբքին և հավանական փոթորիկների։